Արդյոք Սավուղ Թակավորը խոսեց ಮಹացած Սամվել Մարկարեի հետ։ Արդյոք Աստված վհուկ կնոջ միջոցով համագործակցեց եւ վհուկի միջոցով հարություն տվեց իր Մարկարեին։ Բարևձες։ Աստվածաշնչյան այս պատմությունը շատ հավատացյալներ մեջ են վերում, որbizի ցույց տան, թե ಮಹացածները կարող են հաղորդակցվել կենթանի մարդկանց հետ։ Բայց նախքան այս պատմությունը մենք կանդրադառնանք Եկեք նախ եւ առաջ մի քանի համարով պարզենք Աստծո վերաբերմունքը վհուկների, մեռելահարցուկների կամ բախտագուշակների նկատմամբ։ Երկրորդ օրինա 18 գլխի 10-ից 12 համարներում, այսպես է ասում Սուրգերքը. Ձեր մեջ չգտնվի իր տղային կամ աղջկան գրակի ցածկածնող դյություն, դյութող, գուշակող եւ հմայող կամ հավահարած, նաեւ կախարդ կամ վհուկ կամ նշանագետ կամ մեռելա հարցուկ, որովհետև բոլոր այս բաներ անողը Եհովայի առաջին ղարշելի է։ Ղևտացիների 19 գլուխ 31 համար. Վհուկներին մի նայեք եւ հմայողներից մի հարցրեք, որ նրանցով չպղծվեք։ Սուրգերքը, մեռելա հարցուկներին, նշանագետներին, բախտագուշակներին, կախարներին ու վհուկներին նույն հարցության վրա է կոչում, եւ այդ ամենը կոչում է պղծություն։ Հավտացիների 20 գլուխ 6-ի համար եւ այն անձն, որ վհուկների եւ հմայողների դառնա նրանցով porno կանալու համար, իմ երեսը պիտի նրա վրա դարձնեմ եւ նրան կորցնեմ իր շորթի միջից։ Սուրբ գիրքը համարում adaptation, շնություն, pornկություն, այն marked անածը, ովքեր կդիմեն մռելահարցուկների, վհուկների, կախարդների, բախտագուշակների Այս մասիսով եկեք անդրադառնանք այն պատմությանը, որ շատ քրիստոնյաներ մեջ են վերում, որbizի ցույց տան, թե մահացածները մահից հետո գոյություն ունեն եւ կարող են հաղորդակցվել կենթանի մարդկանց հետ։ Մենք միասին կնայենք 3-րդ համարից մինչև 19-րդ համարը՝ մի քանի հատվածներ։ Ամբողջ պատմությունը դուք կարող եք տանը կարդալ։ Երորդ համարում գրված է, որ Սամվել Մարկարեն մահացել էր եւ թաղվել էր իր քաղաքում՝ Ռամայում։ Բայց առաջին անգամ մենք հանդիպում ենք Սամվել Մարկարեի՝ Մավան այս լուրի հետ 25-րդ գլխում։ Առաջի թակავորած 25-րդ գլխի հենց առաջի համարում ասում է, որ Սամվելը մահացավ նրա վրա սուք քարեց ամբողջ Իսրայելը եւ նրան թաղեցին Ռամայում իր քաղաքում։ Մոտարապես անցել էր 1 տարի 4 ամիս, որովհետև հենց այդքան ժամանակ Սամու엘ի մահից հետո Դավիթը փախնելով Սավուգի երեսի աճարով, որովհետև Սավուգը հետապնդում էր Դավիթին, որ սպաներ, Դավիթը գալիս է եւ թակնվում է փղշտացիների անկուս թակavorի մոտ։ Դա մենք կարդում ենք 27 գլխի 7 համարում։ Այսписով Սամու엘ը մահացել էր, որ որևէ մեկը կարողանար օգնել եւ պատասխանել Սավուգին։ Ինչու՞, որովհետև քրհաշտացիների հետ Իսրայելը պատերազմի մեջ էր, եւ Սավուգին պետք էր իմանալ հաջոր տորվա վճիրը։ Ինչով է աբարտվելու այդ մեծ պատերազմը։ Որովհետև Սավուգը իր կյանքում իր արարքներով, իր warkով երեսեր թեկել Աստծուն, անհնազանդ դարձել, եւ Աստված էր իր եր երեսներ թեկել Սավուգից։ Գրված այս երրորդ համարում որ սաբուղն է վհուկներին եւ նշանագետներին երկրից վեր էր առել։ Սա Սամվել Մարկարեի կենթանության ժամանակ սաբուղը հերացրել էր կամ վերացրել էր կամ քարերով քարկոծել էր բոլոր վհուկներին, կախարդներին։ Որովհետեւ հենց այդպես աստծո խոսքը հրամայում՝ Ղեվտացիս 20 գլխի 27 համարը։ Այր կամ կին, որ վհուկ կամ հմայող լինի, անպաճար պիտի մերծվի քարերով նրանց քարկոցեն նրանց արյունը իրանց վրա լինի բայց որպէսի սավուղը իմանար ինչպէս պետք է ապարտվի որովհետեւ սուրբգիրքը 6-րդ համարում մենք կարդում ենք որ սավուղը ጢրոճը հարցրեց բայց Տերը չպատասխանեց նրան ոչ երազներով ոչ ուրիմով եւ ոչ էլ մարգարեներով իհարկե սավուղը փորձեց նույնիսկ ուրիᱢով իմանալ։ Ուริมն ու thurimը դրանք երկու քարեր են, երկու քարեր են, որ դրվում էր քահանապետի սուրին, երբ որ ժողովուրդը ցանկանում էր աստծո կամքը իմանալ։ Ժողովուրդը կամ թակավորը, եթե հարցեր ունենում, աստուն, ապա քարերից մեկը կամ միուսը լուսավորվում էր, եւ parzer դառնում աստծո կամքը տվյալ հարցի նկատմամբ։ Բայց Աստված այստեղ գրված է, որ Ուրիմով է չպատասխանեց Սավուղ Թակավորին։ Իսկ Սամու엘 Մարկարեն Մարկարեների դպրոց էր հիմնել, եւ կային ուրիշ մարկարեներ, բայց գրված է, որ մարկարեների միջոցով է Աստված չպատասխանեց։ Սա ծույց է տալի, որ Աստված ամբողջովին լիովին երեսեր թեկել Սավուղից։ Իսավուղը իր բոլոր մեղքերի վրա այս մեղքն էl ավելացրեց։ Եվ դարcialը հնազանդվեց Աստծուն։ 7-ի համարում կարդում ենք, որ իր цаរաներին հրամայեց վհուկ փտրել, որ նա գնա այդ վհուկներին հարցնին։ 8-րդ համարում մենք տեսնում ենք, որ նա արդեն գտավ այդ վհուկին, իր հանդերսները փոխեց եւ եկավ եւ ահա թե ինչպես է ասում։ Եվ Սաբուղը ասեց. «Շնորհք արա ինձ վհուկի ոգիով դյութություն արա եւ վեր հանիր ինձ համար որին որքես ասեմ։ Ամ հուշող մի քանի բառեր, սիրելիներ։ Նախ եւ առաջ վհուկի ոգիով։ Այն ոգին, որ կար վհուկների մեջ դա ացող ոգին չէր։ Դա ճար հոգիա, որոնց որոնց նկատմամբ Աստված ասումա չդիմեք։» որոնց հանդեպ աստված ունի իր ղարշանքը։ վհուկի ոքեով դյութություն արա, այսինքն կախարդություն արա։ Եվ ինչը որ Կինը իհարկե մենք տեսնում ենք հետագայում համաձայնվում է, եւ 12 համարում մենք տեսնում ենք, որ Կինը արդեն իր կախարդությունն է անում, 13 համարում Թագավորը նրան հարցնում է։ Մի վախենալ, բայց ինչ տեսար։ Եվ Կինը Սավուղին ասեց. Գետնի տակից, հա, գետնից դուրս եկող աստվածներ տեսա։ Գետնի տակից դուրս եկող աստվածներ, այդինչ ոգիա դա։ Եվ եւ հետո Կինը տեսնումն արնացից 1-ին Սամվելի կերպարանքով։ Ո՞րտեղ է Սամվելին ա տեսնում, այլ Սամվելի կերպարանքով 1-ին։ Եվ հետագայում մենք կարդում ենք, որ այս Սամբելի կերպարան կերպարանքով այդ ոգին խոսում աս Սավուգի հետ եւ վերջնականապես 19 համարում կարդում ենք, որ Սավուգին ասումա՝ ասում «Վաղը դու քովորթիներն եւ Իսրայելի ձորքը ինձ մոտ կլինեք, որտեղ որ ես եմ»։ Այդ որտեղ էր գտնվում այդ այսպես ասած Սամբելը։ Միթե շատ քրիստոնյաներ չեն ասում, որ հատկապես արթարները མ་հից հետո գնում են երկինք։ Հարց է առաջանում, եթե Սամվելը երկընքու էր, իսկ չէ՞ որ ոմանք ասում են, որ արթարները գնում են երկինք։ Այդ ոհուկքինը պետքա երկընքից իջեցներ Սամվելին, ինչու գետնի տակից։ Եվ այստեղ, այսպես ասած, այս Սամվելը Սավուղին ասումա՝ ասում «Վաղը դու ինձ հետ» և քո ворթիկը ինձ մոտ կլինեք որտեղ էր գտնվում նա որ սավուղն էլ պետքա իր հետ լիներ եկեք parզենք թե ինչ ոքի ըսա եւ ով ա այս Սամվելի կերբարով խոսում իհարկե աստվածաշունչը ողոս արաքյալը առաջի 2-րդ կորինթացի 11 գլխի 14 համարում այսպես է ասում Եվ զարմանալի է, չէ՞, որովհետև Սատանան ինքն է լույսի հրեշտակի կերպարանք իր վրայ է առնում։ Սատանան կարողանում է լույսի կերպարանքով գալ եւ խոսալ, լույսի կերպարանքով լույսի հրեշտակի կերպարանք դառնալ։ Եվ ինչու չի կարող Սամվելի կերպարանքով հայտնվել։ Ոմանք կասեն, ինչո՞ւն է իմաստը եւ ո՞րն է նպատակը, որ բոլորովին սավուղին կոտրի որبեզի սավուղը հաջորդ ողով պատերազմի հա պատերազմում անընդունակ լինի պատերազմը որبեզի եւ ինքը եւ իր որդիները եւ իսրայելի զորքը կոտորվեն ընդհանրապես դայա սատանայի ծրագիրը եւ ցանկությունը իսկ սավուղը արդեն վաղուց ահցուն անհնազանդ լինելով նա դարձավ սատանայի խամաճիկը Եվ սատանան ինչ ուզեց այդպես վարվեց սավուղի հետ։ Եվ այս վերջի սավուղի արածն էլ որ վհուկին նախ ընտրեց, ցույցա տալի որ հենց ինքը իր կամքով իրեն հանձնեց այդ ողքուն, բոլորովին անznատուր լինելով սատանային։ Սուրգերք ասումա որ սատանան կարող է լույսի հրեշտակի կերպարանքով գալ, ինչպես որ հենց Քրիստոսին անապաթում մոտեցավ անապաթում մտեցավ եւ փորձեց լույսո լույսի հրեշտակի կերպարանք ստանալ։ Դա առաջի անգամ չի։ Իսկ ինչ որ վերաբերվում ա մահացածներին, թանկագիններ, միթե մահացածները շարնակում են գոյություն ունենալ։ Այդ պիսով ուրեմն նրանք չեն մահանում, շարնակում են ապրել երկնքում։ Այդ դեպքում ում համար է պետք հարությունը, եթե նրանք շարնակում են գոյություն ունենալ։ Մահացածները սուրգիrc ասումա, որ նրանք չեն կարող ոչ ճանաչել, ոչ հասկանալ, ոչ շփվել, որովհետև ժողովող գրքի մեջ Սողոմոն իմաստունը 9-րդ գլխի հենց 5-ից 6 համարներում դա է ասում, որ նրանց սերը, նրանց ատելությունը, նրանց նախանձը վաղուց է քչացել, եւ նրանք բաժին չունեն, նրանք ննջում են հողի տակ, դրա համար Աստվածաշունչը գոճում է ննջեցյալներ բոլորը գտնվում են գերեզմաններում ինքը մեր Տեր Հիսուսը հստակ ասեց Հովանեսի ավետարանում 5-րդ գլխի 28-29 համարներում որ բոլորը ամենք գերեզմաններում են եւ Տերը երբ որ կգա երկրորդ անգամ իր արդար դատը իր հետ նա կհատուցի ամեն մեկին ըստ արժանավույն ով ինչպես է ապրել Եթե նրանք արթար են եղել եւ հնազանդվել Աստծո պատվիրաններին, բաժին կունենան արթարների հետ։ Իսկ եթե նրանք անհնազանդ կյանքով են վարվել, նրանք կարժանանան կորստի, բայց ինչեւ այդ բոլորը գերեզմաններում են։ Ամենք։ Թանկագիններ, բարձապես այս պատմությունը եկեք հասկանանք երկու բառով, որ մարդը, ով անհնազանդ է Աստծուն, աստիճանաբար նրա հոգեվոր անկալողականությունը վատանումն եւ աստիճանաբար նա դառնում է Աստծո հակառակորդ եւ չարը սատանան կարողանում են նրան տիրապետել եւ բոլորովին վերสนել իր ճանկերի մեջ եթե Աստծո զսպող ուժը չլինի չարը կկործանի յուրաքանչյուրին այս օրինակը դայա ցույց տալի եւ սա նրա մասին չի որ մահացածները կարող են խոսել շփվել եւ գոյություն ունենալ Ոչ, Թող Աստված օրհնի, որ մենք հասկանանք, մեր այս ժամանակավոր կյանքի յուրաքանչյուր արարքնա վճռում մեր հավիտենական ճակատագիրը։ Թող Տերը օրհնի բոլորիս։ Եղեք Աստծո հետ, ու Աստված կարող է պաշտանել մեզ։ Ամեն ճարից։ Տերը օրհնի ձեզ։ Ստացյոն ձեզ։